Ձայներ աղբամանից։ Ժողովրդավարությունը ընդդիմություն կոչվածի վրա թուղթ ու գիր արեց։ Հաստավզերին անդամալույց սարքեց։ Էլի բոց կլտում են։ Ամառ ձմեր սպառնում իրենց հերթական մարաֆոնով ու ֆիթնեսով, բայց տեղյակ չեն, որ հիվանդի տպավորություն են թողնում։ Չգիտես, խղճաս, զարմանաս, թե խնդաս, որովհետև սրանք 30 տարի քո երկիրն են ղեկավարել, քո ապագան ու կյանքը սրանց քմահաճույքին է եղել, քո ինքնություն ու հետագա երկրիդ պատմությունը, որը կարող էին գրել ճմրթված ու դեղնած, վրեն կոֆե թափած ինչ-որ թղթի կտորի վրա, երկրի դուրը փակելով ու իրենց տերերին փոխանցելով։ Առավոտի ծիրիկուն ահու սարսափ են տարածում, ու միակ փրկիչը ներկայանում է մինչ այսօր։ Իբր իրենք չլինեն, թշնամին մեզ կուտի։ Բայց դրա հետ մեկտեղ iPhone-ով ու օծանելիքով վաճառվում, զորամասերի և զինամթերքի տեղը հայտնում, թշնամու հայտարարությունները տարածում և արդարացնում, նրանց շահերը բարձրաձայնում։ Ասում եք մեզ կուտի, ապեր թողուտի, ձեզ ինչ, բայց դուք Աշոտյան եղեք մեր կյանքից, դա արդեն ձեր խնդիրը չի, ձեզ չի վերաբերվում, ձեր գործը չի, դուք չեք որոշում, դուք չկաք, պրծել եք։ Իսկ մեր երկրում ապրելու համար ուղակի շնորհակալ եղեք այսօրվա իշխանությանը, փողոցում հանգիստ քայլելու համար խոնարհվեք, քանզի դա մեր ժողովրդի կամքին հաստատ դեմ է եղել։ Ժողովրդավարությունը ձեզ տուփիկի մեջ գցեց, ձեր պապաներին լոմկեց ու աբլոմ արեց, որովհետև բողոքելու տեղ էլ չթողեց, բայց դրա հետ մեկտեղ թույլ տվեց էլ ավելի պատրվեն ձեր դիմակները, էլ ավելի բացահայտվեն երկրի ու ժողովրդի նկատմամբ սերն ու հարգանքը կամ տղամարդ չակերտավոր լինելը։ Ասում էիք, Նիկոլը թույլ է, խոսել չգիտի, ծախվել է, խղճուկ է, իրեն ոչ մի տեղ լուրջ չեն ընդունում, դիվանագիտությունից հեռու է։ Բայց արույտես, թե ոնց բոլորի դրեց ու խմբակային, ուսասում է այն մասին, որ ոչ միայն դիվանագետ և ուժեղ է, այլ նաև ի տարբերություն ձեզ իր խոսքի տերն է, ընդ որում ամեն հարցում, ուղակի ժամանակի հարց է, ձեր գարնան մարաֆոնը չգիտեմ ոնց, բայց Նիկոլի խոստացած շինոցին դեռ աշնան է սկսվել, հերթով ու կարքով, վայելեք, ես որ հաստատ վայելում եմ, հա մի բան էլ, աղբամանի կափարիչը փակ պահեք, Վանյա էդ, Մերի Տոմոյան։ Նոր ռուսական քարոզ։ Հայաստանյան ռուսական քարոզիչները նոր քարոզ են մոգոնել, թեպա Ադրբեջանը ՄԱԿ-ի Հագայի արդարադատության միջազգային դատարանի խիստ հայանպաստ ու կատարման համար պարտադիր։ 2023 թվականի փետրվարի 22-ի որոշումը չի կատարի ու Լաչինի միջանցքը չի բացի։ Է, ավելի լավ, թող չկատարի։ Սրանով Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը 10 քայլով առաջ կտանի, ոչ թե 1, այլ 10 քայլով։ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումից սարսափում է Բաքուն և Մոսկվան։ Իսկ Արցախն այսօր Հայաստանի Հանրապետության մարս համարող ծովից ծովականները թող շարունակեն ապրել իրենց վարթագույն երազանքներում։ Հետգրություն։ Միջազգային իրավունքում կա Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ, Բերձորի միջանցք ու Արցախ չկա։ Մի օգնեք Ադրբեջանին։ Միջազգային իրավունքի մասնագետ վելուծաբան Վարաս Սյունի։ Ինձ միշտ զայրացրել է կապիտուլացիա, կապիտուլյան բառերը։ Երբ որ մենք, Հայաստանի Հանրապետությունը, կապիտուլացիայի չեն ենթարկվել, Նիկոլն էլ այդ պակտը չի ստորագրել։ Եվ միշտ հարց է առաջացել, որտեղից հայտնվեց այդ տերմինը։ Ու դա ես հասկացա այսօր, երբ կարդացի, ինչ որ քննարկման ժամանակ իրեն դաշնակցական առաջնորդ կարծողը ասում է, Նիկոլի իշխանությունով մենք ունենալու ենք նոր պատերազմ, նոր կապիտուլացիա։ Առաջին բանը, որ անցավ մտքովս, սա էր. այս տղան դրիվ ապուշացել է, կարծելով, որ Հայաստանում դեռ կա ինչ որ մեկի իշխանություն։ Ի գիտություն իր նման ապուշների ասեմ, որ Հայաստանում կա միայն ժողովրդի իշխանություն, որը ընտրել է իր համար ծառայող կառավարություն։ Վատ աշխատեցին, կփոխենք։ Նիկոլի այլոց իշխանություն չիք։ Անցյալ է, երբ կար Ռոբի Սերժի իշխանություն դաշնակների համագործակցությամբ։ Մռմռալով մոռացեք, դա անցյալում է։ Երկրորդը, կապիտուլացիա, որտեղից գտան այդ բառը։ Երբ Ալիևը այդ բառը չէր օգտագործում, իրենցից ընդունեց։ Ու Էվրիկա գտա։ Ախր փողոցի ջեպկերի նման ոսլիկանից փախչող հերոս դաշնակը ընթացքում երևի կարդացել է ՀԵԴ-ի պատմությունը, որտեղ կապիտուլացիա բառն է գերիշխողը։ Նրան այդ բառն է դուր եկել, ընկալել և թութակի նման կրկնում է։ Ահա որտեղ է թաքնված շանգլուխը, ահա թե ինչի համար են պայքարում ՀԵԴ-ի անվան տակ թաքնված մաֆիոս ու ահաբեկիչ խմբակները, ձգտելով Հայաստանին կապիտուլացիայի ենթարկել,
որպեսի Հայաստանում իշխի խավարը Արյունարուշտ Ռոբի ու իր սիամական ընկեր Սերժ Սարգսյանի նրա գործիկ դարձած ՀԵԴ-ի այլոց կողմից։ Հետգրություն. Ես պատերազմից հետո իշխանությանը հուշեցի, որ պետք է հայտարարել, որ Արցախյան պատերազմին Հայաստանի Հանրապետությունը մասնակից չի։ Եղել են հայրենակիցներին օգնություն գնացողներ, որոնց վրա իրենք ազդել չէին կարող։ Եղել են զինվորական ստորաբաժանումներ, որոնք հրամանները անտեսելով գնացել են եւ այլն եւ այլն։ Բայց շատերը, կարծում եմ նաեւ Նիկոլը, մտածեցին, «Բայ երեքու մեջ ստորագրություն է»։ Է, այդ ժամանակ էլ կարելի էր հակադարձել, «Բա Պուտինը»։ Ռուսաստանն էր մասնակից պատերազմին։ Միշտ ենք, բայց թողեցինք հնարավորությունը ձերբազատվելու պատերազմող ու պարտություն կրող կողմից։ Ու հիմա Ալիևը Կրեմլի իր հովանավորների ու Հայաստանում գործող իրենց ցեխով ու արյունով ողողված ոտքերը լվացող ու ջուրը խմող տականքի ջանքերով ձգտում է Հայաստանին կապիտուլացիայի ենթարկել։ Այո, ես սխալ չգրեցի, հիմա էլ են ձգտում։ Նախկինում չստացվեց, հիմա էլ չի ստացվի։ Հետգրություն. Կարծում եմ, այս վիճակից դուրս գալու նախավերջին հնարավորությունը Նիկոլ Փաշինյանը կորցրեց Մյունխենում, երբ Ալիևի լկտի հայտարարությունը, թե Հայաստանի Հանրապետությունը կապիտուլացիայի ենթարկվել եւ դա ընդունել է ժողովուրդը։ Նա նկատի ուներ այն անվարիական տականքին, որոնք իրենց հայրենափրկիչներ են հորջոջում։ Պետք է հանգիստ հարցներ. Ադրբեջանը Հայաստանին պատերազմ հայտարարել է, հաղթել է։ Ոչ, Ադրբեջանը հաղթել է 150 հազարանոց Ղարաբաղին, որին պարտվել էր 1994-ին։ Ու այդ երկար տարիների ընթացքում Արցախն ու հայությունը չեն վիրավորել հայր Ալիևին ու ադրբեջանական ժողովրդին։ Համենայն դեպս պետական մակարդակով։ Սա գզզպի, վստահ եմ, այդ անասունի լկտությունը եւ կփակի նրա ու Կրեմլի լափով սնվող թերմացքով ընտանիք պահող հայ տականքի ախորժակը։ Հետգրություն. Իսկ վերջինի մասին թող մտածեն դրա համար աշխատավարձ ստացողները։ Նրանց աշխատանքը հեշտացնելու համար հուշեմ, շուտով այդ հարցը մտնելու է, չկասկածեք, մակ։ Այ այնտեղ պետք է մաքրվել ռուս-թուրքական դաշինքի կողմից մեր վզին փաթաթած Հայաստան-Հայ-Ադրբեջանական պատերազմից։ Այնտեղ է պետք ապացուցել, որ եղել է Ղարաբաղ-Ադրբեջանական երկու պատերազմ։ Այս ծիրում պետք է աշխատի հայ դիվանագիտությունը, իսկ իշխանությունը ամոթ չի լինի հայտարարել, որ մենք չենք պատերազմել։ Մեր քաղաքացիները հայրենակիցներն են իրենց կամքով մեկնել, եւ մենք չենք կարողացել խանգարել։ Ինչպես նաեւ որոշ զորամասեր դուրս են եկել մեր ենթակայությունից, մեկնել եւ մասնակցել են պատերազմին, որոնց հանդեպ հիմա քրեական գործեր են հարուցվում։ Մտածել է պետք ժողովուրդ ջան, ոչ թե հայրենասիրական ճառեր ասել։ Մայիս Սաֆարյան։ Հայ ժողովրդի հալալ վաստակը, ժողովրդի ունեցվածքը, որը ան երևակայելի չափերով անհագուրտ յուրացվել է նախկին ճիվաղների ողորմելի տականքների կողմից, անհապաղ հենց փաստաթղթային հիմնավորման փուլում պետք է բռնագրավել եւ նվիրել Արցախյան պատերազմում իրենց առողջությունը կորցրած մեր քաջերին, զոհվածների զավակներին, որդեգորույս ծնողներին։ Թալանվել, կողոպտվել է մեր երկրի անվտանգությունը, մեր զավակների առողջությունը, մեր հավատը։ Կարծում եք, պատահական է, որ այդ ողորմելի ստահակները կատաղի պայքար են մղում Հայաստանի ժողովրդավար իշխանությունների դեմ։ Մեր հայրենիքն ու զավակներին կողոպտել են դուշմանին հարիր ագահությամբ եւ անաստված։ Ոչ մի դատարան, միայն դատաստան է դրանց հասանելիքը։ Սրիկայի ծնունների մեջ գետ մեկ բարոյական մարդ չի եղել։ Զոյա Թաթևոսյան։ Հայերս, այս անգամ եւս Հայաստանում իշխանությունը ժողովրդից նենգությամբ խլելու եւ իր գործուղած դրածային իշխանություն նշանակելու Կրեմլյան պլանը ձախողվեց։ Ինձ համար սա հաղթանակ է, Կրեմլյան գաճաճին հերթական պարտության մատնող հաղթանակ։ Անշուշտ այս հաղթանակի մեծ չափաբաժինը մեր իշխանության ճկուն, սառնասիրտ եւ հերատես վարած քաղաքականության շնորհիվ է։ Բայց մեծ չափաբաժին էլ մենք ունենք, շարքային քաղաքացիներս, քանի որ չկորցրեցինք զգոնությունը, հար եղած դեպքում դրսևորեցինք սառնասրտություն, իրավիճակին գնահատականներ տալուց չխզեցինք պատճառ հետևանքային վերլուծության սթափությունը, որքան էլ փորձեցին սադրել մեր էմոցիաները, չտրվեցինք սադրանքներին։ Սա մեր բոլորի հաղթանակն է եւ դեր շարունակական է լինելու։ Այնուամենայնիվ զգոնությունը չեն կորցնում, քանզի թշնամին չունի նենգության կարմիր գծեր։ Շող Մովսիսյան։